Fuck։ Սաղ կապը կորավ։ Մտածում էիր էլ չենք հանդիպելու, հա։ Էս երկիրը փոքր է, էս մոլորակը փոքր է։ Մտածում էիր էլ չենք հանդիպելու, հա։ Վահակ, խնդրում եմ, էլի, արի տենց, արի ճիշտը խոսանք, էլի։ Դու ո՞նց ես մտածում, դու քո մատուցողի աշխատավարձով ո՞նց պիտի ընտանիք պահեիր։ Լսի, Բրեդ Փութն էլ ա մատուցողից սկսել։ Սկսել։ Իսկ դու 15 տարի ա մատուցող ես աշխատում։ Լսի, ես իմ չայվորներով ինձ նոր ավտո եմ առել, հա։ Դու քեզ նոր ավտո չես առել, է։ Դու նոր քեզ ավտո ես առել։ Լսի, կարճ ասած, ես ձեզ չեմ կարա սպասարկեմ։ Հələ գնացեք ուրիշ ռեստորան, թող ձեզ ինչ-որ մեկը սպասարկի։ Եթե իհարկե նախկիններիս հետ ինչ-որ մեկին այնտեղ չես տենա, եղավ, Արմինե։ Վահակ ջան, խնդրում եմ, էլի, արի հիստերիայի մեջ մի ընկի։ Ես հետո քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Ինձ մի ասա այդ բառը։ Կբացատրեմ։ Ինչ չես խղճում, գոնե երեխուն խղճա։ Գժվել ես։ Ինչ երեխու։ Լյուբո երեխու։ Ո՞նց լյուբո երեխու։ Համով երեխու։ Համով, համով, համով պաստաներ ունենք։ Շատ համով պաստաներ ունենք։ Հա։ Այո։ Հա, պաստան լավ է, ախտում չեմ։ Ուրեմն մեզ երկու հատ պանրով պաստա։ Հասկացա, մի հատ պանրով, մի հատ սովորական։ Չէ, ախպերս, ասում եմ երկու հատ պանրով պաստա։ Մի հատ պանրով, մի հատ սովորական, ես ֆիքսեցի։ Ապե ասում եմ երկու հատ պանրով պաստա։ Ընկեր, ես քեզ ասում եմ պաներով չի սիրում։ Ամեն մարդ։ Ուզում ես ընկերոջդ հարցրած, հավատանամ նոր։ Իմ համար պրոբլեմ չի։ Հա, կյանք, ճիշտն ասած, ես պանրով չեմ ուզում, ինձ սովորական բերեք, էլի։ Տեսար, բրատ, 3 տարի ես գործի մեջ եմ, այ ախպեր։